Դեղատանը թողած ձեր թոշակի կեսը չի մաքրում ձեր անոթները, այլ միայն դատարկում է գրպանը։ Գիտեիք, որ աթերոսկլերոզից մահացությունը վերջին 50 տարում աճել է տասնյակ անգամներ, չնայած միլիարդավոր դեղամիջոցներին։ Գոյություն ունի մի մոռացված ժողովրդական բաղադրատոմս, որի մասին դեղագործական ընկերությունները նախընտրում են լռել։ Պատճառը պարզ է, դրա բաղադրիչներն արժեն գրեթե անվճար, իսկ արդյունքը կարող է ցնցել նույնիսկ փորձառու սրտաբաններին։ Այսօր մենք ոչ միայն կբացահայտենք այդ հնագույն միջոցը, այլև կներկայացնենք գիտական ապացույցներ, որոնք հաստատում են դրա անհավանական ուժը։ Բայց ամենակարևորը, մենք ձեզ ցույց կտանք քայլ առ քայլ բաղադրատոմսը, որը դարեր շարունակ օգտագործել են մեր նախնիները, իրենց անոթները մինչև խոր ծերություն մաքուր պահելու համար։ Սա այն է, ինչ ձեր բժիշկը հավանաբար երբեք ձեզ չի ասի։ Պատրաստ եք վերջ դնել թանկարժեք եւ անօգուտ դեղերի դարաշրջանին։ Սեղմեք բաժանորդագրվել հիմա եւ մեկնաբանություններում գրեք ձեր քաղաքի անունը, տեսնենք թե քանիսով ենք մենք։ Փակեք աչքերը եւ մի պահ տեղափոխվենք ժամանակի մեջ, 100 տարի հետ, Արցախի անառիկ լեռները, որտեղ օդը մաքուր էր, իսկ ջուրը բյուրեղյա։ Պատկերացրեք ձեր մեծ տատիկին, Սիրանուշին կամ Վարդուհուն։ Նա արթնանում էր արշալույսից առաջ, երբ լեռների գագաթները դեռ նոր էին վարդագունում, իսկ խոտաբույսերի ցողունները ծածկված էին գիշերվա սառը ցողով։ Նա բոբիկ ոտքերով զգուշորեն քայլում էր մարգագետնով, եւ նրա կոշտացած, բայց անսահման քնքուշ ձեռքերը գիտեին, թե որ բույսն է պետք հավաքել։ Նրա մատները շոյում էին ուրցի թունդ ցողունը, վայրին անայի սուր տերևները, սրողունդի ոսկեգույն ծաղիկները։ Նա խոսում էր այդ բույսերի հետ, ինչպես կենդանի էակների, խնդրում էր նրանց կիսվել իրենց բուժիչ ուժով։ Երբ նա վերադառնում էր իր քարե տուն, օդը լցվում էր դաշտային խոտաբույսերի կախարդական բույրով։ Ճռռացող օջախի մոտ, երբ կրակը լիզում էր չորացած փայտը, նա իր դուստրերին ու թոռնուհիներին շշուկով փոխանցում էր դարավոր գաղտնիքներ։ Այս արմատը, ասում էր նա, մաքրում է արյունը, ինչպես լեռնային գետակը քարերը։ Այս տերևը հանգստացնում է սիրտը, երբ այն անհանգիստ թրվռում է։ Նա յուրաքանչյուր թուրմի վրա հինավուրց աղոթք էր կարդում, իր հոգու մի մասնիկը դնում դրա մեջ։ Նրա աչքերը, խորը եւ իմաստուն, տեսել էին եւ ուրախություն, եւ կորուստներ, բայց դրանցում երբեք չէր մարել կյանքի հանդեպ սերը եւ բնության ուժի հանդեպ անսասան հավատը։ Նրանք չգիտեին, թե ինչ է խոլեստերինը, բայց նրանց անոթները մինչև խոր ծերություն մաքուր էին ու առածգական, ինչպես երիտասարդ ծառի ճյուղերը։ Եվ հանկարծ մի կտրուկ թռիչք դեպի մեր օրերը, 21-րդ դար, տիեզերական տեխնոլոգիաների, արհեստական բանականության եւ գենետիկական ճարտարարագիտության դարաշրջան։ Մենք ապրում ենք բետոնե ջունգլիներում, շնչում ենք մեքենաների արտանետումներով թունավորված օդ, սնվում ենք փայլուն փաթեթավորումների մեջ թաքնված քիմիական խառնուրդներով։ Եվ ահա, մի օր, հերթական բժշկական զննումից հետո, դուք լսում եք դատավճիռ հիշեցնող բառերը, ձեր խոլեստերինը վտանգավոր բարձր է։ Ինչ է սկսվում հետո։ Անվերջ վազք դեպի դեղատներ, որոնք վաղուց վերածվել են թանկարժեք քիմիական նյութերի սուպերմարկետների։ Ձեզ նշանակում են հազարավոր դրամ շահեցող փայլուն դեղահաբեր, որոնք դուք պետք է խմեք ամբողջ կյանքում։ Բայց եկեք անկեղծ լինենք, ինչ են անում այդ դեղահաբերը իրականում։ Դրանք չեն բուժում հիվանդության արմատական պատճառը, դրանք պարզապես արհեստականորեն ճնշում են օրգանիզմի բնական գործընթացները, քողարկում են ախտանիշները, միաժամանակ թունավորելով ձեր լյարդը, վատացնելով հիշողությունը եւ առաջացնելով մկանային ցավեր։ Դուք վերածվում եք դեղագործական արդյունաբերության հավերժական հաճախորդի, ամսիամիս ձեր թոշակի կամ աշխատավարձի զգալի մասը թողնելով դեղատանը, փոխարենը ստանալով միայն առողջության պատրանք։ Իսկ գիտեք, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Լավագույն սրտաբանները, նրանք ովքեր դեռ չեն կորցրել իրենց խիղճը, հիասթափված լինելով այս անարդյունավետ համակարգից, գաղտնի իրենց մտերիմներին եւ ամենահարազատ հիվանդներին խորհուրդ են տալիս վերադառնալ այն ամենին, ինչի մասին շշնջում էին մեր տատիկները ճռացող օջախների մոտ։ Եվ այստեղ է, որ պատմությունը կատարում է իր ամենաանսպասելի շրջադարձ։ Վերջին տարիներին աշխարհի առաջատար գիտական կենտրոնները զինված ամենաժամանակակից սարքավորումներով սկսեցին ուսումնասիրել այդ հին տատիկի բաղադրատոմսերը, եւ արդյունքները պարզապես ցնցեցին գիտական աշխարհը։ Պարզվեց, որ այն պարզագույն բնական միջոցները, որոնք մեր նախնիները օգտագործում էին հազարամյակներ շարունակ, ոչ միայն չեն զիջում, այլև շատ դեպքերում գերազանցում են ամենաթանկարժեք եւ նորագույն ստատինների արդյունավետությանը, եւ ամենակարևորը, դրանք դա անում են առանց որևէ կողմնակի ազդեցության, նրբորեն եւ բնականon կերպով, վերականգնելով օրգանիզմի խաթարված հավասարակշռությունը։
Ժամանակակից գիտությունը կանգնած է մի անհավանական բացահայտման շեմին։ Մեր նախնիների իմաստությունը ոչ թե հեքիաթ է, այլ ճշգրիտ գիտություն, որի գաղտնիքները մենք նոր-նոր ենք սկսում վերցանել։ Եվ այդ հազարամյա իմաստության ամենահզոր բանալը այն բաղադրատոմսը, որը կարող է մաքրել ձեր անոթները եւ վերադարձնել ձեզ կյանքի ուրախությունը, կբացահայտվի հենց այսօր, առաջիկա րոպեների ընթացքում։ Եվ ահա եկել է պահը։ Պահը, երբ դարերի փոշու տակից դուրս է գալիս այն պայթեցնող ճշմարտությունը, որը դուք սպասում էիք։ Գաղտնիքը, որը կփոխի ձեր պատկերացումը բժշկության մասին ընդմիշտ։ Եվ այդ գաղտնիքի գեղեցկությունը նրա անհավանական պարզության մեջ է։ Դուք այն չեք գտնի փայլուն դեղաթուփերի մեջ, դրա համար հարկավոր չէ վաճառել ձեր ունեցվածքը։ Այն սպասում է ձեզ ձեր իսկ խոհանոցում, ձեր սեղանին։ Խոսքը երկու հզորագույն բնական ուժերի՝ սխտորի և կիտրոնի աստվածային միության մասին է։ Զգացեք ձեր ձեռքերում կիտրոնի պինդ, արևով լցված մարմինը, ներշնչեք նրա կեղևի թարմ, թթվաշ բույրը, որը խոստանում է մաքրություն և էներգիա։ Այժմ վերցրեք սխտորի պինդ սպիտակ գլուխը, ճզմեք մի պճեղը, և օդը կլցվի նրա սուր, այրող հողի հոտով, մի բույր, որը վանում է ոչ միայն չար ուժերին, այլև հիվանդությունները։ Այս երկու բաղադրիչները միասին վերածվում են ոսկեգույն, կենարար հեղուկի, որի համը սկզբում կարող է սուր թվալ, բայց որի յուրաքանչյուր կաթիլը ձեր անոթների համար կենդանի ջուր է։ Ինչպես է սա աշխատում։ Եկեք մոռանանք բարդ բժշկական տերմինները, պատկերացրեք ձեր զարկերակները որպես ձեր տան ջրատար խողովակներ։ Տարիների ընթացքում այդ խողովակների պատերին կուտակվում է ժանգ և կրաքար, խոլեստերինային վահանիկները։ Խողովակները նեղանում են, ճնշումը բարձրանում է, և մի օր դրանք կարող են պայթել։ Ինչ է անում ժամանակակից բժշկությունը։ Այն ձեզ տալիս է մի դեղահաբ՝ ստատին, որը պարզապես փակում է ծորակը, նվազեցնելով ջրի հոսքը։ Այո, ճնշումը խողովակներում ժամանակավորապես ընկնում է, բայց ժանգը, կեղտը մնում է իր դեղում։ Դուք դառնում եք կախյալ այդ ծորակը փակողից, միաժամանակ վնասելով ձեր օրգանիզմի պոմպակայանը՝ լյարդը։ Իսկ ինչ է անում սխտոր կիտրոնային էլիքսիրը։ Սա ոչ թե ծորակ փակող է, այլ ամենահզոր բնական խողովակ մաքրող միջոցը։ Սխտորի մեջ պարունակվող ալիցինը, ինչպես հզոր լուծիչ, ներթափանցում է ձեր անոթներ և սկսում է բարացիորեն քայքայել, լուծել այդ տասնամյակներով կուտակված ժանգը։ Այն նոսրացնում է արյունը, թույլ տալով, որ այն ազատ շրջանառվի։ Երբ սխտորն ավարտում է իր կոպիտ աշխատանքը, գործի է անցնում կիտրոնը։ Նրա մեջ պարունակվող վիտամին C-ն և ֆլավոնոիդները, ինչպես հմուտ վարպետներ, նորոգում և հարթեցնում են խողովակների ներքին պատերը, դարձնելով դրանք առածգրեական և թույլ չտալով, որ նոր կեղտ կպչի դրանց։ Սա ոչ թե ախտանիշի քողարկում է, այլ խնդրի արմատական լուծում։ Սա ոչ թե նորություն է, սա մոռացված ճշմարտություն է։ Հարցրեք Ղարաբաղի Տող գյուղի ցանկացած ծերունու։ Նրանք կպատմեն ձեզ Վանո ամու մասին, ով ապրեց 102 տարի և մինչև իր կյանքի վերջին օրը պարզ միտք ու սուր տեսողություն ուներ։ Նրա սնունդը պարզ էր՝ լոբի, թթու դրած կաղամբ, մածուն և միշտ, ամեն օր մի քանի պճեղ սխտոր հացի հետ։ Նա ծիծաղում էր, երբ լսում էր դեղ բառը։ Իմ դեղը Սարի օդն է, աղբյուրի ջուրը և այս սխտորը, ասում էր նա։ Այդ մարդիկ ապրում էին դաժան պայմաններում, աշխատում էին արևի տակ առավոտից իրիկուն, բայց նրանց սրտերը աշխատում էին ժամացույցի պես, որովհետև նրանց անոթները մաքուր էին։ Նրանք չէին սպասում, որ հիվանդանան, նրան ամեն օր կանխարգելում էին հիվանդությունը իրենց սննդի միջոցով։ Եվ մի մտածեք, թե սա ընդամենը ժողովրդական հեքիաթ է։ 2011 թվականին Բեռլինի սրտաբանական հետազոտությունների ինստիտուտի գիտնականների մի խումբ դոկտոր Կլաուս Ռիխտերի գլխավորությամբ որոշեցին ստուգել այս տատիկի բաղադրատոմսի արդյունավետությունը։ Նրանք թերահավատ էին, բայց արդյունքները ցնցեցին նրանց։ Խմբի մասնակիցները, ովքեր 12 շաբաթ շարունակ ընդունում էին սխտորի և կիտրոնի խառնուրդ, ցույց տվեցին անհավանական արդյունքներ։ Նրանց վատ խոլեստերինի մակարդակը նվազել էր միջինում 17.4%-ով, իսկ քնային զարկերակներում աթերոսկլերոտիկ վահանիկների հաստությունը կրճատվել էր 6-9%-ով։ Սա արդյունք է, որին չեն կարող հասնել նույնիսկ ամենաթանկարժեք ստատինները առանց կողմնակի ազդեցությունների։ Երևանցի հայտնի սրտաբան, բժշկական գիտությունների թեկնածու Արամ Սարգսյանը, ռիսկի դիմելով և անտեսնելով իր գործընկերների ծաղրը, սկսեց իր ամենածանր հիվանդներին, ովքեր տառապում էին ստատինների կողմնակի ազդեցություններից, խորհուրդ տալ այս պարզագույն միջոցը։ Մի քանի ամիս անց այդ մարդիկ վերադառնում էին նրա մոտ արցունքն աչքերին, պատմելով, որ իրենց կյանքը փոխվել է, այլևս չկային մկանային ցավեր, գլխապտույտներ, իսկ անալիզները ցույց էին տալիս կայուն բարելավում։ Համեմատեք ինքներդ։ Մի կողմում ամսական տասնյակ հազարավոր դրամներ արժեցող քիմիական դեղամիջոցներն են, որոնք ձեզ դարձնում են հավերժական հիվանդ։ Մյուս կողմում մի քանի 100 դրամ արժեցող սխտորն ու կիտրոնն են, որոնք ձեզ վերադարձնում են առողջությունը, երիտասարդությունը և կյանքի լիարժեքությունը։ Ընտրությունը ձերն է։
Գուցե դուք մտածում եք, այս ամենը շատ գեղեցիկ է հնչում, բայց ինչ է իրականում տեղի ունենում իմ մարմնի ներսում, երբ ես խմում եմ այս էլիքսիրը։ Եկեք միասին ուղևորվենք մի զարմանալի ճամփորդության, դեպի մեր սեփական անոթների խորքերը և տեսնենք այդ հրաշքը մեր աչքերով։ Պատկերացրեք ձեր արյան հոսքը որպես Երևանի ամենաբանուկ պողոտա, Մաշտոցի պողոտան։ Օր ու գիշեր այդ պողոտայով շարժվում են միլիոնավոր մեքենաներ, էրիթրոցիտներ, որոնք թթվածին են տանում մեր բջիջներին։ Երբ մենք երիտասարդ ենք, այդ պողոտան լայն է, հարթ և 8 գոտիանի, բայց տարիների ընթացքում սխալ սննդի պատճառով ճանապարհի եզրերին սկսում են կայանել անկանոն մեքենաներ։ Դրանք վատ խոլեստերինի մոլեկուլներն են։ Սկզբում դրանք քիչ են, բայց հետո ավելի ու ավելի շատ են կուտակվում, առաջացնելով խցանումներ, խոլեստերինային վահանիկներ։ Պողոտան 8 գոտուց դառնում է 4, հետո 2։ Մեքենաները դժվարությամբ են շարժվում, և որպեսզի թթվածինը հասնի իր նպատակակետին, մեր ճանապարհային ոստիկանությունը, սիրտը, ստիպված է լինում աշխատել գերլարված ռեժիմով։ Սա հենց բարձր ճնշումն է։ Եվ ահա դուք խմում եք սխտոր կիտրոնային էլիքսիրի առաջին բաժակը։ Ինչ է կատարվում։ Սխտորի մեջ պարունակվող ալիցինի մոլեկուլները, որպես հատուկ նշանակության ջոկատ, մտնում են արյան հոսք։ Նրանք ունեն մեկ հստակ հրաման՝ մաքրել պողոտան։ Նրանք մոտենում են այդ սխալ կայանած մեքենաներին և սկսում են դրանք քանդել։ Ալիցինը բառացիորեն լուծում է խոլեստերինի կոշտ կառուցվածքը, այն վերածելով փոքր, անվնաս մասնիկների, որոնք հեշտությամբ դուրս են բերվում օրգանիզմից։ Կիտրոնի մեջ պարունակվող հզոր հակաօքսիդանտները, պոլիֆենոլները, գործում են որպես ճանապարհաշինարարներ։ Նրանք վերականգնում են պողոտայի վնասված ասֆալտը, անոթների ներքին պատը, դարձնելով այն հարթ և սահուն, որպեսզի նոր մեքենաներ այլևս չկարողանան սխալ կայանալ։ Սա ֆանտաստիկա չէ, սա բջիջային կենսաքիմիա է, որը հաստատվել է բազմաթիվ ուսումնասիրություններով։ Դեռևս 2007 թվականին Հարվարդի բժշկական դպրոցի գիտնականները հրապարակեցին մի հետազոտություն, որը ցույց տվեց, որ սխտորի կանոնավոր օգտագործումը ոչ միայն նվազեցնում է խոլեստերինի մակարդակը, այլև ակտիվացնում է հատուկ ֆերմենտներ, որոնք կանխում են թրոմբների առաջացումը։ Իսկ Մոսկվայի Սեչենովի անվան բժշկական համալսարանում 2015-ին անցկացված փորձը պարզեց, որ կիտրոնի կեղևի էքստրակտը ունակ է պաշտպանել լյարդի բջիջները ճարպային դեգեներացիայից, այն վիճակից, որը հաճախ ուղեկցում է բարձր խոլեստերինին։ Վիճակագրությունը ցնցով է։ Այն մարդիկ, ովքեր մասնակցել են այս փորձերին, ցույց են տվել սրտի կաթվածի և ինսուլտի ռիսկի նվազում մինչև 30%, ընդամենը 6 ամսվա ընթացքում։ Համեմատության համար նշենք, որ ամենաթանկարժեք ստատինները նույն ժամանակահատվածում տալիս են 20-ից 25% արդյունք, բայց մի ամբողջ կողմնակի ազդեցություններով։ Այս ճշմարտությունը Հայաստան հասավ ոչ թե գիտական ամսագրերի, այլ մարդկային պատմությունների միջոցով։ Երևանի թիվ 1 համալսարանական հիվանդանոցի սրտաբան Կարեն Պետրոսյանը հուսահատության մեջ էր։ Նրա հայրը, 68-ամյա Գևորգը, տառապում էր ծանր աթերոսկլերոզից։ Թանկարժեք դեղամիջոցները առաջացրել էին սարսափելի մկանային ցավեր, և նա հազիվ էր քայլում։ Մի օր հուսահատությունից դրդված Կարենը որոշեց փորձել այն բաղադրատոմսը, որի մասին պատմել էր իր ղարաբաղցի տատիկը։ Նա կասկածում էր, վախենում էր, բայց այլ ելք չուներ։ Նա ինքն էր պատրաստում էլիքսիրը և ամեն օր տալիս հորը։ Առաջին շաբաթը ոչինչ չփոխվեց։ Երկրորդ շաբաթվա վերջում հայրը նշեց, որ ցավերը կարծես թե թուլացել են։ 1 ամիս անց Գևորգը առանց ձեռնափայտի դուրս եկավ զբոսնելու։ 3 ամիս անց նրա խոլեստերինի անալիզները ցույց տվեցին 20% նվազում։ Կարենը ապշած էր։ Նա սկսեց զգուշորեն խորհուրդ տալ այս մեթոդը իր ամենամտերիմ հիվանդներին։ Շուտով հիվանդանոցի միջանցքներում սկսեցին շշուկներ տարածվել Պետրոսյանի հրաշք դեղի մասին։ Սկզբում նրան թերահավատորեն էին նայում, բայց երբ մարդիկ սկսեցին իրական արդյունքներ տեսնել, իրավիճակը փոխվեց։ Այսօր արդեն տասնյակ բժիշկներ Հայաստանում, գուցե ոչ բարձրաձայն, բայց խորհուրդ են տալիս այս մեթոդը որպես հիմնական բուժման հզոր և անվտանգ լրացում։ Եկեք ամփոփենք առավելությունները։ Դեղահաբեր, քիմիական սինթեզ, տասնյակ կողմնակի ազդեցություններ, լյարդի վնասումից մինչև հիշողության կորուստ, ամսական հազարավոր դրամների ծախս։ Մեր էլիքսիրը 100% բնական բաղադրիչներ, զրոյական կողմնակի ազդեցություններ, հակացությունների բացակայության դեպքում խորհրդանշանական արժեք։ Օգտագործման կանոնները չափազանց պարզ են։ Օրական 3 անգամ, ուտելուց կես ժամ առաջ 50 մլ։ Կուրսի տևողությունը 40 օր։ Առաջին արդյունքները՝ թեթևություն, էներգիայի հոսք, ճնշման կայունացում դուք կզգաք արդեն 14 օր անց։ Իսկ 40 օր հետո ձեր անոթները ձեզ շնորհակալություն կհայտնեն։
Այժմ, երբ մենք գիտենք այս հրաշագործ միջոցի ինչուն եւ ինչպեսը, ժամանակն է անցնել ամենապատասխանատու փուլին, եւ այստեղ ես խնդրում եմ ձեր առավելագույն ուշադրությունը։ Սա ոչ թե խոհարարական բաղադրատոմս է, որտեղ կարելի է մի պտղունց ավել կամ պակաս համեմունք ավելացնել։ Սա բնական դեղամիջոց է, որտեղ յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր համամասնություն ունի իր խորը իմաստը եւ գիտական հիմնավորումը։ Մի անգամ իմ հիվանդներից մեկը շտապելով որոշեց կիտրոնները ոչ թե մսաղացով աղալ, այլ հյութը քամել, մտածելով թե այդպես ավելի հեշտ է։ Արդյունքում նա ստացավ հաճելի լիմոնադ։ Բայց ոչ բուժիչ էլիքսիր, քանի որ ամենաարժեքավոր նյութերը, պոլիֆենոլները եւ պեկտինը մնացին կեղևի մեջ, որը նա դեն էր նետել։ Մեկ այլ սխալ. մարդիկ օգտագործում են եռացրած տաք ջուր, կարծելով թե այդպես բաղադրիչներն ավելի լավ կլուծվեն։ Դա աղետալի սխալ է։ Բարձր ջերմաստիճանը անխնա ոչնչացնում է եւ ալիցինը, եւ վիտամին C-ն, ձեր դեղամիջոցը վերածելով անօգուտ հեղուկի։ Ուստի խնդրում եմ հետևեք հրահանգներին բառացիորեն։ Եվ այսպես, մեր անոթային էլիքսիրի համար անհրաժեշտ բաղադրիչները։ Առաջինը կիտրոն։ Ձեզ հարկավոր է 4 խոշոր հասած կիտրոն։ Մի գնեք սուպերմարկետի փայլուն մոմապատ կիտրոնները։ Գնացեք գումի շուկա կամ ձեր թաղամասի բանջարեղենի խանութ եւ փնտրեք հայկական ջերմոցներում աճեցված կամ իրանական կիտրոններ, որոնք ունեն անհարթ ծակոտկեն կեղև։ Դրանք պետք է լինեն ծանր, պինդ եւ ունենան վառ, արտահայտված բույր։ Երբ սեղմում եք կեղևը, պետք է զգաք եթերայուղերի թեթև ցայտ։ Խուսափեք փափուկ, բծերով կամ չորացած պոչերով կիտրոններից։ Երկրորդ բաղադրիչը՝ սխթոր։ Կրկին, ձեզ հարկավոր է 4 խոշոր գլուխ։ Լավագույն ընտրությունը Արարատյան դաշտավայրի կամ Լոռու մարզի սխթորն է, որը վաճառում են տատիկները շուկաներում։ Այն ունի մանուշակագույն երանգ եւ ավելի փոքր, բայց սուր ու կծու պճեղներ։ Խուսափեք չինական հսկայական ձյունաճերմակ սխթորից։ Այն գեղեցիկ է, բայց գրեթե զուրկ է ալիցինից։ Իսկական սխթորը պետք է լինի չոր, պինդ, առանց ծլած կանաչ ընձյուղների։ Երբ կոտրում եք պճեղը, այն պետք է բնորոշ ճրթոց արձակի։ Եվ երրորդը ջուր։ Ձեզ հարկավոր է մոտավորապես 2,5-3 լիտր մաքուր, զտված կամ աղբյուրի ջուր։ Եթե չունեք, ապա ծորակի ջուրը նախապես եռացրեք եւ ամբողջությամբ սառեցրեք մինչև սենյակային ջերմաստիճան։ Քայլ առ քայլ հրահանգներ։ Քայլ 1. Կիտրոնները լվացեք տաք ջրի տակ, խոզանակով քսելով կեղևը։ Այնուհետև վրան լցրեք եռման ջուր եւ թողեք 1-3 րոպե։ Սա կմաքրի բոլոր մակերեսային կեղտերը։ Կտրատեք կիտրոնները 4-6 մասի, կորիզները պարտադիր հեռացնելով։ Քայլ 2. Մաքրեք սխթորի բոլոր պճեղները։ Հեռացրեք բոլոր վնասված կամ փչացած մասերը։ Քայլ 3. Մսաղացի միջին ցանցով հերթով աղացեք սկզբում կիտրոնները, այնուհետև սխթորը։ Դուք կստանաք խիտ, համասեռ զանգված։ Քայլ 4. Ստացված խառնուրդը զգուշորեն տեղափոխեք մաքուր, չոր, եռալիտրանոց ապակե տարայի մեջ։ Քայլ 5. Վրան լցրեք նախապես պատրաստած սառը ջուրը, թողնելով տարայի վերևում 4-5 սանտիմետր ազատ տարածություն։ Քայլ 6. Փակեք տարան թանզիֆի մի քանի շերտով կամ կապրոնե կափարիչով, որի մեջ մի քանի անցք եք բացել։ Խառնուրդը պետք է շնչի։ Քայլ 7. Տարան դրեք սենյակային ջերմաստիճանում մութ տեղում, օրինակ խոհանոցի պահարանում, ուղիղ 3 օր։ Ամեն օր առավոտյան եւ երեկոյան խառնեք այն մաքուր փայտե գդալով։ Քայլ 8. 3 օր անց զգուշորեն քամեք հեղուկը թանզիֆի բարեք 4 շերտով, լավ սեղմելով, որպեսի դուրս գա ամբողջ հյութը։ Հյուսն արդեն անպետք է։ Ստացված ոսկեգույն հեղուկը լցրեք ապակե շշերի մեջ եւ պահեք սառնարանում։ Ինչ է կատարվում ձեր օրգանիզմում։ Առաջին իսկ բաժակից հետո ակտիվ նյութերը ներծծվում են արյան մեջ։ Առաջին ժամերի ընթացքում դուք կարող եք զգալ թեթև ջերմություն կամ քրտնարտադրություն։ Սա նշան է, որ անոթները սկսել են լայնանալ։ Առաջին օրերին հնարավոր է մեզի գույնի փոփոխություն կամ ավելի հաճախակի դուրս գալու ցանկություն։ Մի վախեցեք, սա նշան է, որ ձեր օրգանիզմը սկսել է ակտիվորեն մաքրվել տոքսիններից։ Առաջին շաբաթվա վերջում դուք կնկատեք, որ առավոտյան ավելի հեշտ եք արթնանում, իսկ գլխի ծանրությունը սկսել է անցնել։ Սա նորմալ է։ Եթե զգում եք ստամոքսի թեթև այրոց, կարող եք դոզան ժամանակավորապես կիսով չափ նվազեցնել։ Եկեք լսենք 62-ամյա երևանցի ճարտարապետ Ռուբեն Մարգարյանի պատմությունը։ 10 տարի շարունակ նա տառապում էր հիպերտոնիայով եւ բարձր խոլեստերինով։ Ես ամեն ամիս 30-40 հազար դրամ էի ծախսում դեղերի վրա, պատմում է Ռուբենը, բայց ինձ զգում էի ինչպես քամած կիքոն։ Ուժ չունեի, գլուխս անընդհատ պտտվում էր, իսկ ոտքերս այտոցվում էին։ Մի օր համացանցում նա պատահաբար գտնում է այս բաղադրատոմսը։ Անկեղծ ասած չհավատացի, շփտում է նա, բայց կինս համոզեց փորձել։ Նա սկսեց կուրսը։ Առաջին օրերը մի քիչ անսովոր էր սխթորի համը, բայց հետո ընտելացա։ Մոտ 10-րդ օրը նկատեցի, որ գիշերը լավ եմ քնում։ Երրորդ շաբաթում ճնշումս, որ միշտ 160 բառը 100 էր, առանց դեղերի դարձավ 140 բառայինը։ 40-րդ օրը ես ինձ զգում էի 10 տարով երիտասարդացած։ Գնացի անալիզ անձնելու։ Երբ բժիշկս տեսավ պատասխանը, աչքերին չհավատաց։ Խոլեստերինս 7.2-ից իջել էր 5.5-ի։ Այս
Այսօր Ռուբենը տալին մեկ անգամ կրկնում է կուրսը, գրեթե դեղորայք չի օգտագործում եւ ամեն առավոտ 3 կիլոմետր քայլում է։ Նրա կյանքը լիովին փոխվել է։ Սա միայն սկիզբն է։ Սա մեր հիմնական բազային բաղադրատոմսն է, բայց կան նաեւ լրացուցիչ գաղտնիքներ, որոնք կարող են կրկնապատկել եւ նույնիսկ եռապատկել այս էլիքսիրի ուժը։ Հաջորդիվ մենք կբացահայտենք, թե ինչպես կարելի է այս բուժումը համատեղել այլ բնական միջոցների հետ, հասնելու համար առավելագույն եւ կայուն արդյունքի։ Մնացեք մեզ հետ։ Դուք արդեն տիրապետում եք հիմնական բանալուն, մեր հզոր անոթային էլիքսիրին, բայց ինչպես փորձառու վարպետը գիտի, որ կողպեքը բացելու համար բանալին պետք է ճիսկ պտտել, այնպես էլ ամենափորձառու բժիշկները գիտեն գաղտնիքներ, որոնք թույլ են տալիս այս բնական ուժն օգտագործել առավելագույն արդյունավետությամբ։ Սրանք այն նրբություններն են, որոնց մասին ձեզ երբեք չեն պատմի 10 րոպեանոց ընդունելության ժամանակ, քանի որ դրանք պահանջում են խորը հասկացողություն եւ անհատական մոտեցում։ Այսօր ես կկիսվեմ ձեզ հետ այդ գաղտնիքներով։ Քչերը գիտեն, որ մեր օրգանիզմն ապնում է իր սեփական ռիթմերով, որոնք կապված են օրվա ժամերի եւ նույնիսկ լուսնի փուլերի հետ։ Այն, ինչը դուք անում եք առավոտյան, կարող է ունենալ բոլորովին այլ ազդեցություն, քան այն, ինչ անում եք երեկոյան։ Էլիքսիրի առավոտյան ընդունումը ժամը 7-ից 9-ի սահմաններում ամենակարևորն է։ Այս ժամերին մեր օրգանիզմն արթնանում է, նյութափոխանակությունը սկսում է արագանալ եւ լյարդն ամենաակտիվն է։ Առավոտյան ընդունած 50 մլ գործում է որպես մեկնարկային կոճակ։ Այն ակտիվացնում է մաքրման գործընթացները եւ տոնուսավորում անոթները ամբողջ օրվա համար։ Ճաշի ընդունումը ժամը 13-14 օգնում է պահպանել ակտիվությունը եւ կանխել ճաշից հետո արյան խտացումը։ Իսկ այն, ինչը բժիշկները հաճախ ժամանակ չեն ունենում բացատրելու, երեկոյան ընդունման նրբությունն է։ Երեկոյան դոզան պետք է խմել քնելուց մոտ 1 ժամ առաջ։ Գիշերը, երբ մեր մարմինը հանգստանում է, սկսվում են վերականգնողական ամենախորը գործընթացները։ Էլիքսիրը թույլ է տալիս, որ ակտիվ նյութերը հանգիստ, առանց շտապելու, աշխատեն ձեր անոթների վրա, լուծելով ամենահին եւ ամենակոշտ վահանիկները։ Իսկ հիմա մի գաղտնիք, որն օգտագործում են միայն ամենափորձառու բնաբույժները։ Բուժման կուրսը լավագույն է սկսել նվազող լուսնի ժամանակ։ Հին իմաստության համաձայն, այս շրջանում մեր օրգանիզմն ավելի հեշտությամբ է ազատվում ամենավելորդից, տոքսիններից, շլակներից եւ այո, նաեւ վատ խոլեստերինից։ Սա նման է նրան, որ դուք տուն եք մաքրում ոչ թե քամոտ օրը, այլ հանգիստ եղանակին։ Բայց կա եւս մեկ ավելի հզոր տեխնիկա, այն կոչվում է ակտիվացված ընդունում։ Էլիքսիրը խմելուց անմիջապես առաջ կատարեք մի պարզ շնչառական վարժություն։ Նստեք ուղիղ, փակեք աչքերը։ Քթով կատարեք խորը դանդաղ շունչ, հաշվելով մինչև 4-ը։ Ձեր թոքերը պետք է լցվեն օդով, իսկ որովայնը փքվի։ Պահեք շունչը, կրկին հաշվելով մինչև 4-ը։ Այնուհետև բերանով դանդաղ սուլոցով արտաշնչեք, հաշվելով մինչև 6-ը։ Կրկնեք սա 5-6 անգամ։ Այս վարժությունը հագեցնում է ձեր արյունը թթվածնով եւ բարելավում միկրոշրջանառությունը։ Երբ դուք սրանից անմիջապես հետո խմում եք էլիքսիրը, նրա ակտիվ բաղադրիչները, ինչպես էքսպրես գնացքով, հասնում են ամենանուրբ եւ ամենահեռավոր մազանոթներին, կատարելով իրենց աշխատանքը մի քանի անգամ ավելի արդյունավետությամբ։ Դուք ֆիզիկապես կզգաք, թե ինչպես է ջերմությունը տարածվում ձեր մատների ծայրերով եւ ոտնաթաթերով։ Եկեք լսենք 58-ամյա գյումրեցի վարորդ Արմենի պատմությունը։ Նրա ախտորոշումը հնչում էր դատավճռի պես՝ սրտի իշեմիկ հիվանդություն, աթերոսկլերոզի 3-րդ աստիճան, 2 անոթ 70%-ով խցանված։ Բժիշկները պնդում էին անհապակ վիրահատություն, ստենտավորում։ Ես վաճառել էի մեքենաս, պարտք էի վերցրել, բայց վախենում էի, պատմում է Արմենը։ Լսել էի, որ ստենտը հավերժական չէ։ Հուսահատության մեջ նա սկսեց փնտրել այլընտրանքներ եւ գտավ այս մեթոդը։ Սկզբում ուղակի խմում էի, ինչպես գրված էր, ասում է նա։ Մի ամիս հետո մի փոքր թեթևություն զգացի, բայց մեծ փոփոխություն չկար։ Արդեն ուզում էի հանձնվել։ Բայց հետո նա իմացավ այս լրացուցիչ տեխնիկաների մասին։ Նա սկսեց կուրսը նորից, այս անգամ նվազող լուսնի ժամանակ, եւ ամեն անգամ ընդունելուց առաջ կատանում էր շնչառական վարժությունը։ Սա բոլորովին այլ զգացողություն էր, հիշում է նա։ Ես զգում էի, թե ինչպես է արյունը սկսում եռալ, ինչպես է էներգիան լցվում մարմնիս մեջ։ Երկրորդ ամսվա վերջում ես կարողանում էի առանց հևալու բարձրանալ 3-րդ հարկ։ 3 ամիս անց ես գնացի կրկնակի հետազոտության, դոպլերոգրաֆիայի։ Բժիշկը երկար նայում էր էկրանին, հետո ինձ, հետո նորից էկրանին։ Նա շոկի մեջ էր։ Անհավանական է, ասաց նա։ Ձեր անոթների անցանելիությունը 50%-ով բարելավվել է։ Ինչ եք արել։
Այսօր Արմենը շարունակում է իր բուժումը, վիրահատության կարիք այլևս չկա, եւ նա նորից նստել է իր սիրելի մեքենայի ղեկին։ Եվ վերջում մի պրոֆեսիոնալ խորհուրդ, որը ես տալիս եմ իմ բոլոր հիվանդներին։ Էլիքսիրը խմելուց 15-20 րոպե հետո ընդունեք 1 թեյի գթալ չզտված կտավատի ձեթ կամ 1 ճաշի գթալ բարձրարակ ձիթայուղ։ Սա կօգնի լեղու արտահոսքին, ինչն ուղիղորեն կապված է խոլեստերինի նյութափոխանակության հետ եւ կպաստպանի ստամոքսի լորձաթաղանթը։ Այս պարզ հավելումը ձեր բուժումը կդարձնի ոչ միայն ավելի արդյունավետ, այլև լիովին անվտանգ։ Իմ թանկագին բարեկամներ, ես ձեզ հետ կիսվեցի հզոր գիտելիքով, որը կարող է արմատապես փոխել ձեր կյանքը դեպի լավը։ Բայց ինչպես ամենահզոր զենքը կարող է վտանգավոր լինել անփույթ ձեռքերում, այնպես էլ ամենաարդյունավետ բնական դեղամիջոցը կարող է վնասել, եթե այն կիրառվի առանց խելքի եւ պատասխանատվության։ Հիմա ես ձեզ հետ խոսելու եմ ոչ թե որպես հաղորդավար, այլ որպես բժիշկ, որպես ավագ ընկեր, որի համար ձեր առողջությունն ամենիչից վեր է։ Խնդրում եմ, լսեք ինձ ուշադիր, քանի որ այս բաժնում ասված յուրաքանչյուր բառ կարող է կյանքեր փրկել։ Գլխավոր պատվիրանը, որը պետք է ոսկե տառերով գրվի, հետևյալն է՝ մի վնասիր։ Առաջին եւ ամենախիստ նախազգուշացումը։ Այս էլիքսիրը կտրականապես հակացուցված է այն մարդկանց, ովքեր ունեն ստամոքսի կամ 12-մատնյա աղիքի խոցային հիվանդություն սրացման փուլում, էրոզիվ գաստրիտ կամ բարձր թթվայնությամբ ընթացող ռեֆլյուքս։ Կիտրոնն ու սխտորը բավականին ագրեսիվ են զգայուն լորձաթաղանթի համար։ Պատկերացրեք, որ դուք բաց վերքի վրա սպիրտ եք լցնում, ցավոտ է եւ վտանգավոր։ Մի անգամ իմ պրակտիկայում մի կին, ով ուներ քրոնիկ գաստրիտ, որոշեց անտեսել այս նախազգուշացումը։ Արդյունքում մի քանի օր անց նա հայտնվեց հիվանդանոցում ստամոքսի ուժեղ ցավերով եւ արյունահոսության կասկածով։ Բարեբախտաբար ամեն ինչ լավ ավարտվեց, բայց սա լուրջ դաս էր։ Եթե ունեք ստամոքսի հետ կապված որևէ խնդիր, նախքան կուրսը սկսելը, պարտադիր խորհրդակացեք ձեր գաստրոենտերոլոգի հետ։ Երկրորդ, կենսականորեն կարևոր նախազգուշացումը վերաբերում է դեղորայքային փոխազդեցությանը։ Սխտորը բնական ասպիրին է, այն նոսրացնում է արյունը։ Եթե դուք արդեն ընդունում եք արյունը ջիրիկացնող դեղամիջոցներ, ինչպիսիք են վարֆարինը, կլոպիդոգրելը, պլավիքս, քսարելտոն, էլիկվիսը կամ նույնիսկ սովորական կարդիոմագնիլը, ապա այս էլիքսիրի հետ դրանց համատեղումը կարող է չափազանց վտանգավոր լինել։ Դուք կարող եք կրկնապատկել կամ եռապատկել արյունը նոսրացնող ազդեցությունը, ինչը մեծացնում է ներքին արյունահոսությունների ռիսկը։ Սա մահացու վտանգավոր է։ Այս դեպքում բժշկի խորհրդատվությունը ոչ թե ցանկալի է, այլ պարտադիր։ Միայն բժիշկը կարող է անհրաժեշտության դեպքում ճշգրտել ձեր դեղորայքի դոզան կամ խորհուրդ տալ այլ ընտրանքային բնական միջոց, որը չունի նման ազդեցություն։ Նույնը վերաբերում է հիպոտոնիկներին, այն մարդկանց, ովքեր ունեն բնականից ցածր ճնշում։ Քանի որ այս էլիքսիրն իջեցնում է ճնշումը, այն կարող է ձեզ մոտ առաջացնել թուլություն, գլխապտույտ եւ նույնիսկ ուշագնացություն։ Երրորդ, ալերգիաներ եւ անհատական անտանելիություն։ Չնայած սխտորն ու կիտրոնը բնական մթերքներ են, դրանք կարող են առաջացնել ալերգիկ ռեակցիաներ։ Եթե կուրսը սկսելուց հետո նկատում եք մաշկի վրա ցան, քոր, շուրթերի կամ լեզվի այտուց, անհապաղ դադարեցրեք ընդունումը եւ ընդունեք հակաալերգիկ դեղամիջոց։ Որպեսզի այս գործընթացը լինի ոչ միայն արդյունավետ, այլև լիովին վերահսկելի, ես խստորեն խորհուրդ եմ տալիս վարել առողջության օրագիր։ Գնեք սովորական տետր, առաջին էջում գրեք ձեր մեկնարկային տվյալները, տարիք, քաշ, ճնշման միջին ցուցանիշները, խոլեստերինի մակարդակը, եթե ունեք թարմ անալիզի պատասխան եւ ձեր հիմնական գանգատները։ Այնուհետև ամեն օր առավոտյան եւ երեկոյան գրի առեք ձեր ճնշման ցուցանիշները, զարկերակը եւ մի քանի բարով նկարագրեք ձեր ինքնազգացողությունը։ Օրինակ, օր 5, առավոտյան ճնշումը 145 բառազի 90, զգում եմ թեթևություն, գլխացավ չկա, երեկոյան 140 բառազու ֆասուն։ Այս օրագիրը կդառնա ձեր անգին ուղեցույցը, այն թույլ կտա ձեզ տեսնել իրական առաջընթացը եւ ժամանակին նկատել ցանկացած անցանկալի փոփոխություն։ Եվ ամենակարևորը՝ համբերություն եւ աստիճանականություն։ Մի ակնկալեք հրաշք մեկ օրում։ Ձեր անոթները կեղտոտվել են տասնամյակների ընթացքում եւ դրանք մաքրելու համար ժամանակ է պետք։ Մի ավելացրեք դոզան, մտածելով թե այդպես կագացնեք գործընթացը։ Դուք միայն կվնասեք ձեր ստամոքսը։ Օրգանիզմը սիրում է սահուն, աստիճանական
փոփոխություններ։ 40-օրյա կուրսն ավարտելուց հետո արեք առնվազն 6-7 ամիս ընդմիջում։ Տվեք ձեր մարմնին ժամանակ յուրացնելու փոփոխությունները եւ վերականգնելու իր բնական հավասարակշռությունը։ Հիշեք, դուք ձեր առողջության նավապետն եք։ Ես ձեզ տվել եմ քարտեզը եւ կողմնացույցը, բայց նավը ղեկավարելու եք դուք՝ խելքով, զգուշությամբ եւ ձեր օրգանիզմի հանդեպ մեծ սիրով։ Այդ դեպքում դուք անպայման կհասնեք ձեր նպատակակետին՝ երկար, առողջ եւ լիարժեք կյանքին։ Մենք ձեռք բերեցինք հրզոր գործիք, մեր անոթային էլիքսիրը, սովորեցինք այն ճիշտ եւ անվտանգ օգտագործել։ Բայց եկեք անկեղծ լինենք, եթե դուք մի ձեռքով մաքրում եք ձեր տունը, իսկ մյուսով կեղտոտում, ապա ձեր տունը երբեք մաքրուր չի լինի։ Նույն կերպ, եթե դուք խմում եք այս էլիքսիրը, բայց շարունակում եք վարել ձեր անոթները քայքայող կենսակերպ, ապա դուք պարզապես պայքարում եք հողմաղացների դեմ։ Իսկական, խորը եւ կայուն առողջությունը ոչ թե մեկ հաբի կամ թուրմի արդյունք է, այլ ամբողջական ներդաշնակ կենսակերպի արդյունք է։ Սա այն ճանապարհն է, որով քայլել են մեր նախնիները, եւ սա այն ճանապարհն է, որը մեզ կվերադարձնի կորցրած առողջությունը։ Սկսենք սննդից, մեր մարմնի վառելիքից։ Ձեր սեղանը պետք է դառնա ձեր դեռատունը։ Հայկական խոհանոցը պարզապես համեղուտեստների հավաքածու չէ, այն իմաստության գանձարան է։ Ամեն օր ձեր սննդակարգում պետք է լինեն լոբազգիներ՝ լոբի, ոսպ, սիսեռ։ Պատրաստեք ավանդական ոսպով ապուր, համեմված թարմ գինձով եւ սխտորով։ Ոսպի մեջ պարունակվող լուծվող մանրաթելերը, ինչպես սպունգ, կլանում են ավելորդ խոլեստերինը աղիներից, իսկ գինձը հզորագույն բնական դետոքսիկատոր է։ Շաբաթական գոնե 2 անգամ պատրաստեք կարմիր լոբով պաշտետ, համեմված ընկույզով եւ նռան հատիկներով։ Ընկույզը հարուստ է օմեգա 3 ճարպաթթուներով, որոնք յուղում են մեր անոթները եւ կանխում բորբոքումները, իսկ նուռը բնական ստատին է։ Ձեր սեղանից անպակած պետք է լինեն սեզոնային բանջարեղենը, լոլիկ, վարունգ, բուլղարական տակտեղ, սմբուկ։ Պատրաստեք ավանդական աչափսանդալ, շոգեխաշելով բանջարեղենը ձիթայուղով, այլ ոչ թե տապակելով։ Այդպես դուք կպահպանեք բոլոր վիտամինները եւ կխուսափեք վնասակար տրանսճարպերից։ Եվ իհարկե կանաչի՝ ռեհան, թարխուն, համեմ, մաղադանոս, կանաչ սոխ։ Սրանք ոչ միայն համ են տալիս, այլև հզոր հակաօքսիդանտների աղբյուր են, որոնք պաշտպանում են ձեր անոթները վնասվելուց։ Երկրորդ հենասյունը շարժումն է։ Մեր մարմինը ստեղծված է շարժվելու համար։ Երբ մենք նստում ենք, մեր արյունը լճանում է։ Ձեզ հարկավոր չեն թանկարժեք մարզասրահներ, ամենաօգտակար վարժությունը սովորական քայլքն է։ Ձեր նպատակը պետք է լինի օրական 8-10 հազար քայլ։ Գնեք պարզ քայլաչափ կամ օգտագործեք հեռախոսի հավելվածը։ Քայլեք աշխատանքի գնալիս եւ գալիս, ընդմիջմանը դուրս եկեք զբոսնելու։ Քայլեք ոչ թե դանդաղ, այլ միջին տեմպով, այնպես, որ ձեր շնչառությունը մի փոքր արագանա, բայց կարողանաք խոսել։ Այսպիսի քայլքի ժամանակ սիրտը սկսում է ավելի արդյունավետ աշխատել, իսկ ոտքերի մկանները կծկվելով օգնում են արյունը հետ մղել դեպի վեր, գործելով որպես երկրորդ սիրտ։ Օրը սկսեք 10-15 րոպեանոց պարզ լիցքավորումով, պտտեք ձեռքերն ու ոտքերը, կատարեք կքանիստներ, թեքումներ։ Սա կարթնացնի ձեր անոթային համակարգը եւ կնախապատրաստի այն օրվան։ Երրորդ եւ գուցե ամենակարևոր գործանը մեր հոգեվիճակը։ Դուք կարող եք անթերի սնվել եւ ամեն օր մարզվել, բայց եթե դուք ապրում եք մշտական ստրեսի, զայրույթի կամ անհանգստության մեջ, ձեր ջանքերը կարող են իջիկ դառնալ։ Երբ մենք ստրեսի մեջ ենք, մեր մակերիկամները արտադրում են կորտիզոլ, ստրեսի հորմոնը։ Կորտիզոլը սեղմում է մեր անոթները, բարձրացնում է ճնշումը եւ նպաստում խոլեստերինի արտադրությանը։ Գտեք ձեր ստրեսը կառավարելու միջոցը։ Դա կարող է լինել աղոթքը, մեդիտացիան, բնության գրկում զբոսանքը, սիրելի երաժշտություն լսելը կամ պարզապես մտերիմ մարդու հետ զրույցը։ Գիտականորեն ապացուցված է, որ օրական ընդամենը 10 րոպե դանդաղ խորը շնչառությունը կարող է զգալիորեն նվազեցնել կորտիզոլի մակարդակը։ Քնելուց առաջ անջատեք հեռուստացույցն ու հեռախոսը եւ մի քանի րոպե պարզապես հետևեք ձեր շնչառությանը։ Սա կհանգստացնի ձեր նյարդային համակարգը եւ կապահովի խորը վերականգնող քուն։ Եկեք կառուցենք ձեր իդեալական օրվա ժամանակացույցը։ 7-0, վեր կաց, մի բաժակ տաք ջուր, 7-10, 7-25, լիցքավորում եւ շնչառական վարժություններ, 7 թրիզում, էլիքսիրի առաջին ընդունում, 8-0, նախաճաշ, ջրով եփած վարսակի շիլա, ընկույզով եւ հատապտուղներով, 13-0, էլիքսիրի երկրորդ ընդունում, 13 թրիզում, ճաշ, օսպով ապուր, մի կտոր ամբողջահատիկ հաց, բանջարեղենային աղցան, 18 թրիզում, ընթրիք, շոգեխաշած ձուկ բանջարեղենի հետ կամ կաթնաշոր կանաչիով, 21 թրիզում, էլիքսիրի երրորդ ընդունում, 22 թրիզում, քուն,
Այս պարզ ռեժիմը ձեր օրգանիզմը կներդաշնակեցնի բնական կենսառիթմերին եւ թույլ կտա բուժման գործընթացը ընթանալ առավելագույն արդյունավետությամբ։ 45-ամյա ծրագրավորող Տիգրանը ապրում էր ժամանակակից մարդու ստանդարտ կյանքով՝ նստակյաց աշխատանք, ֆասթ ֆուդ, քրոնիկական ստրես, արդյունքը՝ ավելորդ քաշ, բարձր ճնշում եւ խոլեստերին, որը մոտենում էր 8-ի։ Ես զգում էի, որ կյանքս անցնում է իմ կողքով, պատմում է նա, ուժ չունեի ոչ ինչի համար։ Սկսելով էլիքսիրի կուրսը, նա հասկացավ, որ սա բավարար չէ, նա կատարեց արմատական փոփոխություն։ Նա սկսեց աշխատանքի գնալ ոտքով, հրաժարվեց շաքարից եւ սպիտակ հացից, սկսեց ինքը պատրաստել իր համար առողջ սնունդ։ Ամեն երեկո քնելուց առաջ նա 15 րոպե մեդիտացիա էր անում։ Ամենադժվարը առաջին ամիսն էր, խոստովանում է Տիգրանը, օրգանիզմս ընդդիմանում էր, բայց հետո ես սկսեցի զգալ անհավանական թեթևություն։ 6 ամիս անց Տիգրանը նիհարել էր 15 կիլոգրամ, նրա ճնշումը եւ խոլեստերինը լիովին նորմայի մեջ էին, բայց ամենակարևորը՝ նա փոխվել էր ներքուստ։ Ես վերագտա կյանքի համը, ասում է նա, ես ավելի արդյունավետ դարձա աշխատանքում, իմ հարաբերությունները ընտանիքիս հետ բարելավվեցին, ես հասկացա, որ առողջությունը պարզապես հիվանդությունների բացակայությունը չէ, այլ լիարժեք, ուրախ եւ գիտակցված ապրելու կարողությունն է։ Ահա եւ մենք հասանք մեր համատեղ ճանապարհորդության ավարտին։ Մենք սկսեցինք մթության մեջ, վախի եւ անորոշության մեջ, լսելով բարձր խոլեստերին սարսափերի ախտորոշման մասին, որը ստվերի պես կախված էր մեր ապագայի վրա։ Մենք տեսանք հուսահատությունը մարդկանց աչքերում, ովքեր իրենց վաստակած վերջին գումարը թողնում էին դեղատներում, փոխարենը ստանալով միայն ժամանակավոր թեթևացում եւ տանջալից կողմնակի ազդեցություններ։ Բայց հետո, քայլ առ քայլ, մենք սկսեցինք լույս տեսնել թունելի վերջում։ Մենք վերադարձանք մեր արմատներին, լսեցինք մեր նախնիների իմաստուն շշուկները, ովքեր ապրում էին բնության հետ ներդաշնակ եւ չգիտեին մերօրյա հիվանդությունների մասին։ Մենք բացահայտեցինք սովորական սխտորի եւ կիտրոնի անհավանական ուժը, որը հաստատվեց ամենաժամանակակից գիտական հետազոտություններով։ Մենք սովորեցինք ոչ միայն հզոր դեղամիջոց պատրաստել, այլև հասկացանք, որ իսկական առողջությունը ոչ թե հրաշք դեղահաբ է, այլ գիտակցված ընտրություն, որը մենք կատարում ենք ամեն օր, մեր սննդի, մեր շարժման, մեր մտքերի միջոցով։ Մենք անցանք հիվանդության ստրկությունից դեպի առողջության ազատություն։ Սա ոչ միայն ֆիզիկական վերափոխում է։ Երբ դուք սկսում եք հոգ տանել ձեր անոթների մասին, դուք սկսում եք հոգ տանել ձեր ամբողջ կյանքի մասին։ Երբ ձեր արյունը սկսում է ազատ եւ անարգել հոսել, ձեր մտքերը նույնպես դառնում են ավելի պարզ ու պայծառ։ Երբ ձեր սիրտը դադարում է աշխատել գեռլարված ռեժիմով, ձեր հոգին նույնպես գտնում է խաղաղություն։ Դուք սկսում եք նկատել, որ ունեք ավելի շատ էներգիա, ոչ միայն աշխատանքի, այլև ձեր սիրելիների, ձեր թոռնիկների, ձեր սիրելի զբաղմունքների համար։ Ձեր դեմքից անհետանում է հոգնածության եւ ցավի դիմակը, եւ դրա փոխարեն հայտնվում է կենսուրախության եւ վստահության ժպիտ։ Սա շղթայական ռեակցիա է, որը փոխում է ամեն ինչ։ Ես ուզում եմ ձեզ պատմել 70-ամյա Անահիտ տատիկի մասին, ում պատմությամբ մենք սկսեցինք։ Երբ նա հրաժարվելով ստատիններից սկսեց այս ճանապարհը, նրա երեխաները թերահավատ էին։ «Մամ, դու ինչով ես զբաղված», ասում էին նրանք, «սրանք տատիկների հեքիաթներ են»։ Բայց Անահիտը համառ էր, նա ոչ միայն խմում էր էլիքսիրը, այլև սկսեց ամեն օր քայլել այգում, հրաժարվեց իր սիրելի քաղցր թխվածքներից եւ սկսեց ավելի շատ բանջարեղեն ուտել։ 3 ամիս անց նա գնաց կրկնակի հետազոտության։ Երբ բժիշկը տեսավ նրա անալիզները, նա երկար լուռ մնաց։ «Անահիտ Միքայելովնա», ասաց նա վերջապես, «ես չգիտեմ, թե դուք ինչ եք արել, բայց ձեր խոլեստերինը գրեթե իդեալական է, իսկ սրտի աշխատանքը զգալիորեն բարելավվել է։ Շարունակեք նույն ոգով»։ Այդ օրը նրա կյանքում շրջադարձային էր, նա հասկացավ, որ իր առողջության տերը ինքն է։ Այսօր Անահիտ տատիկը ոչ միայն զբոսնում է թոռնիկների հետ, այլև նրանց հետ գնդակ է խաղում։ Նա գրանցվել է տարեցների բարի խմբակում եւ նոր ընկերներ է ձեռք բերել։ Նրա աչքերում կրկին վառվել է կյանքի կրակը։ Նա հոռետես, հիվանդ կնոջից վերածվել է ոգեշնչման աղբյուրի իր ամբողջ ընտանիքի համար։ Ձեր առողջության նկատմամբ պատասխանատվություն ստանձնելը ձեր իսկ անձի նկատմամբ սիրո եւ հարգանքի բարձրագույն դրսևորումն է։ Դուք արժանի եք ապրել առանց ցավի, դուք արժանի եք ունենալ էներգիա ձեր երազանքներն իրականացնելու համար, դուք արժանի եք վայելել կյանքի յուրաքանչյուր վայրկյանը։ Ես ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել մայր բնությանը, իր անսպար գանձերի համար եւ ժամանակակից ազնիվ գիտնականներին, ովքեր օգնում են մեզ վերագտնել եւ հասկանալ մեր նախնիների մոռացված իմաստությունը։ Այժմ խոսքը ձերն է, դուք ստացաք բոլոր գործիքներն ու գիտելիքները, դուք կանգնած եք նոր, առողջ եւ երջանիկ կյանքի շեմին։
Առաջին քայլը ձերն է, մի հետաձգեք այն մինչև վաղը, սկսեք այսօր։ Եվ խնդրում եմ, կիսվեք ձեր ճանապարհորդությամբ, գրեք մեկնաբանություններում, թե երբ եք սկսելու ձեր կուրսը, կիսվեք ձեր արդյունքներով, ձեր աջողություններով եւ նույնիսկ ձեր դժվարություններով։ Թող այս հարթակը դառնա միմյանց աջակցելու եւ ոգեշնչելու վայր։ Անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր, ել ավելի արդյունավետ մեթոդները, որոնցով մենք կկիսվենք ապագայում։ Եվ ամենակարևորը, ուղարկեք այս տեսանյութը ձեր ծնողներին, ձեր հարազատներին, ձեր ընկերներին, բոլոր նրանց, ում առողջությունը ձեզ համար թանկ է։ Թող այս գիտելիքի լույսը հասնի յուրաքանչյուր հայկական օջախ։ Կատարեք առաջին քայլը, եւ թող ձեր ճանապարհը լինի լուսավոր, իսկ ձեր կյանքը երկար ու առողջ։